Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Ֆիզմիլյան բժշկական կենտրոնի լոր բաժանմունքի քիթ կոկորտական ճաբան Անահիտ Անտոնյանին։ Բարև ձեզ։ Տիկին Անտոնյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Տիկին Անտոնյան բազմապիսի սպեկտր է, հա, իր մեջ ներառում ձեր մասնագիտությունը, քիթ կոկորտ, ականջ, կխնդրեի նախ անդրադառնալ, որոնք են, հա, այս սեզոնին բնորոշ հիվանդությունները։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Մասնագիտության առումով հիվանդությունները, որոնք որ ավելի հաճախ սրանում են գարնան սեզոնին, այո, իհարկե կապված են վերին շնչական ուղիների հետ, մրսածություն, այսպես կոչված, որովհետև առաջին ջերմային ռեակցիային շատ հաճախ բոլորս այդպիսի ռեակցիա ենք տալիս, մրսածությունը կանցնի գրիպի տարբեր վիրուսները, որոնք որ շատ-շատ տարածված են նամանավանդ այսօրվա մեր կյանքում եւ առավելապես տարածված COVID-19-ը բոլորիս հայտնի, որոնք բերում են նաև իրենց հարակից եւ հետագա բարդությունները։ Ուրեմն վերին շնչական ուղիների կատար կամ գրիպ ինֆեկցիոն հիվանդությունների վարակից կարող են առաջանալ ականջի, միջին ականջի բորբոքումներ, կարող են առաջանալ քթի հարակից խորոչների որպես բարդություն բորբոքումներ, դրանք հայմորիտներն են, ֆրոնտիտները, էթմոնտիտները, միջին ականջի բորբոքումները եւ իհարկե մարդիկ, ովքեր ունեն քրոնիկ վերին շնչական ուղիների հիվանդություններ, դրանց սրացումները։ Դրանք ալերգիկ բրոնխիտներն են, քրոնիկ բրոնխային հիվանդություններն են, բրոնխիալ ասթման է, դրանք քրոնիկ տոնզիլիտներն են, որոնք սրացումներ են տալիս անգինաների ձևով, իհարկե միջին թարախային քրոնիկ օտիտների սրացումները։ Դոկտոր, ինչ առանձնահատկություններ ունեն հա այդ ձեր նշած հիվանդությունները վաղ մանկական տարիքում։ Վաղ մանկական տարիքում ավելի հաճախ մեզ հանդիպում են որպես սրացումներ վերին շնչական ուղիների, դրանք ադենոիդիտներն են եւ միջին օտիտները։ Շատ-շատ հաճախ դեպքերում որպես բարդություն գնում են եւ ինչու միջին օտիտները, միջին սուրօտիտները մանկական հասակում շատ ակնառու եւ չասեմ վտանգավոր են, ուղղակի ուշադրության արժանի են, որովհետեւ նրանց կախված են նրանց լսողական անցուղու թմկաթաղանթի անատոմիական դիրքից, սուրանկյան անկյունով են ձևավորված, դասավորված եւ ավելի հաստ է թմկաթաղանթը եւ ավելի դժվար է նա պատրվում, որպեսզի միջին ականջում կուտակված թարախը դուրս հոսի արտաքին աշխարհ եւ շատ արագ նա կարող է բարթանալ արդեն միջին օտիտը, նույնպես բարթանալ մաստոիդիտ կոչվող հիվանդությունով, անդրիտ մաստոիդիտ, դա արդեն թմկախորշի թարախը կարող է անցնել ոսկրի խորշիկների մեջ, որը արդեն երրորդ որպես բարդություն կարող են առաջանալ ուղեղային բարդություններ, դրա համար ավելի շատ երեխաների մոտ ուշադրություն ենք դարձնում վերին շնչական ուղիների կատարից կամ գրիպից առաջացած հատկապես միջին ականջի բորբոքման բարդությանը։ Դոկտոր, որոնք են այն լուրը հազանգերը, այսպես կոչված, որոնք ազդարարում են, որ որոշակի խնդիրներ են իհայտ գալիս, հա, քիթ, կոկորտ, ականջի շրջանում։ Նկատում ենք երեխաների մոտ է առհասարակ։ Նու առհասարակ վերին շնչական ուղիների կատարից կամ ինֆեկցիոն գրիպներից հետո որպես բարդություն սինուսիտ, երբ որ արդեն զարգանում է, նու առաջին գանգատը դա գլխացավն է, որովհետև քթից արտադրություն որպես այդպիսին երբեմն կարող է բացակ կայել, որովհետև ինչ որ պահ բուժվեցին, ջերմային ռեակցիան անցավ, ընդհանուր ինքնազգացողությունը, թուլությունը, այդ ամեն ինչ անցավ, վիճակը կարծես թե բավարար է, բայց մնացին ինչ որ տարօրինակ ցավեր, գլխացավեր, վերհոնքային շրջանի ցավեր, քթի բարբերաբար փակվածություն, գլխացավը ծանրության ձևով գլուխը առաջ կախելուց այդպիսի, երբեմն աչքին խփող ցավեր եւ նմանատիպ կանգատներով շատ հաճախ պացիենտները դիմում են այլ հարակից մասնագետների, օրինակ նյարդաբանների մոտ են բուժվում, օրինակ նկատում են ճնշման տատանումներ, բարձրացում, սրտաբանների կամ ընդհանուր թերապևտների մոտ են բուժվում, մինչև արվում է ռենտգեն հետազոտությունը, հայտնաբերվում է, որ կա հայմորյան կամ ֆրոնտալ ծոցերում խնդիրներ եւ արդեն ուղղորդվում են քիթ կոկորտ ականջ մասնագետների մոտ։ Կարող են այդ տվյալ բարդությունները առաջացնել կյանքին սպառնացող վտանգ։
Ունեցել եք ձեր պրակտիկայում նման դեպքեր։ Գիտեք, այսպես ասեմ, ժամանակակից բժշկությունը այնքան զարգացած է, եւ ֆարմացիան, եւ բժշկությունը, որ կյանքին վտանգ սպառնացող վիճակներ արդեն սկսել են հազվադեպ հանդիպել։ Այո, իհարկե, քթի եւ հարակից խորոչների բարդություններից ժամանակին 90-ական թվականներին այո դիտվում էին արդեն երկրորդային բարդություններ՝ ուղեղի թաղանթի բորբոքումով, սուր եւ քրոնիկ վիճակներով, հա, անգամ թարախակույտ էր ձևավորվում ուղեղում, դա կարող էր լինել միջին ականջի քրոնիկ թարախային բորբոքումից սրացման կամ անմիջապես հենց սուր թարախային ուտիտի արդյունքում, դա կարող էր լինել սուր սինուսիտների, սուր թարախային հեմորիդների, էթմոիդիտների, ֆրոնտիտների արդյունքում, եւ բնականաբար կյանքի ցուցումով էին կատարվում այդ վիրահատությունները, բուժումը վիրահատականների հարկի ընթանում նեյրովիրաբույժների հետ համատեղ, այսինքն եթե կարճակատային բլթի աբսցես, վիրահատում էին քիթկոկորտ ականջաբանները ճանապարհ էին տալիս կարծես ճակատային խորոչի վիրահատություն, եւ նեյրովիրաբույժները արդեն աբսցեսը ուղեղային բլթի կամ միջին ականջի բարդությունների դեպքում արդեն քունքային հատվածի աբսցեսներ էին ձևավորվում, ուղեղիկի կամ ջրի հատվածի աբսցեսներ, դա արդեն դրենավորում էին նեյրոխիրուրգները։ Փառք Աստծո, վերջին 8-10 տարիների ընթացքում նմանատիպ բարդություններ, կարելի ասել, համենայն դեպս մեր կլինիկայում չենք հանդիպել, որովհետև ես կարծում եմ, դա ժամանակակից տեխնոլոգիաները, զարգացած բժշկությունը, դեղորայքի ֆարմացիայի զարգացումը, ինչպես նաև ազգի ժողովրդի մենտալիտետը, որ արդեն մարդիկ խուսափում են տնային պայմաններում բուժվելուց, շատ ավելի հաճախ անգամ առաջին գանգատների պարագայում դիմում են բժիշկների, ուղղորդվում են նեղ մասնագետների մոտ, եւ կարծում եմ դա ճիշտ ճանապարհն է։ Դոկտոր, ուզում եմ առադառնալ նաեւ ականջների հետ կապված հիվանդություններին, որովհետեւ մենք շատ հաճախ լսում ենք մեր քաղաքացիներից, դուք եւս ձեր պացիենտներից վստահ եմ լսած կլինեք, որ ասում են, որ ոչ մի բան չեղավ ու միանգամից ականջի ցավ սկսեց ունենալ։ Իդեպ այդ ականջի ցավը ասում են, որ շատ յուրահատուկ ցավ է, շատեր անգամ այսպես են բնորոշում, որ ծննդաբերության ցավը ինչ է ականջի ցավի դեմ, հա, ինչով է սա պայմանավորված, ինչ առանձնահատկություն ունեն այդ ցավերը եւ ինչ հետեւանքների կարող են հանգեցնել ժամանակին բժշկի օգնության չդիմելու արդյունքում։ Ուրեմն այո, եթե կա սուր օտիտ, սուր օտիտի ժամանակ ցավը միանշանակ անտանելի է, կարող է նիհայտ գալ միանգամից։ Կարծում եմ այո, մրսածության ֆոնի վրա հատկապես երեխաներն են շատ զգայում այդ պարագայում, ես արդեն նշեցի, բայց մի այսպիսի հարց կա մեծահասակների մոտ հատկապես, նախ պետք է տարբերակել, դա արդյոք ականջի ցավն է միջին ականջի բորբոքման արդյունքում, թե այլ պատճառ է, որովհետև շատ հաճախ դիմում են, ասում են ականջս ցավում էր, երբ որ հարց ենք տալիս ինչքան ժամանակ, ասում են արդեն տարիներ։ Դա նշանակում է կամ վերին ծնոտի, իհարկե նաև ստորին ծնոտի ատամնաշարի հետ կապված խնդիր, եւ մենք հայտնաբերում ենք, որ այնտեղ կա օրինակ ինչ-որ 8-րդ ատամ կամ 7-րդ ատամ, որը արմատն է միայն մնացել, կամ ինչ-որ շապիկ կա հակցրած, որը բորբոքված է, եւ հայտնաբերում ենք, որ պատճառը դա է։ Մյուսը, ուրեմն, հարականջային հատվածից դուրս է գալիս դեմքի վրա երվորյակ նեռվը, նրա 3 ճյուղերը, որոնք ճյուղավորվում են դեմքի վրա վերհոնքային շրջանի, վերին ծնոտի շրջանի եւ ստորին ծնոտի շրջանի, եւ եթե ունենք, ասենք, ինչ որ միջանցիկ քամու պատճառով առաջացած նիվրիտ, դա նույնպես կարող են վերագրել որպես ականջացավ։ Նաեւ դիմային նեռվն է դուրս գալիս, որը անցնում է միջին ականջի միջով, նոր դուրս է գալիս դեմքի վրա։ Իհարկե դիմային նեռվի բորբոքման ժամանակ ավելի հաճախ կամ ամենաառաջինը նրանք նշում են դեմքի թմրածություն կամ ինչ-որ պարեզանման ինչ-որ վիճակ, բայց ամեն դեպքում միանշանակ պետք է տարբերակել, որովհետև եթե ունենք նաև հայմորյան խորոչում օրինակ բավականին մեծ ձևավորված կիստա, բուշտ, որը այնքան մեծ է արդեն, որ ճնշում է նրա հարակից պատերին, դա նույնպես դիտարկում են պացիենտները որպես ականջի ցավ, բայց բնույթով ինքը ականջի ցավը հենց սուր օտիտի պատճառով, այո, միանշանակ անտանելի ցավ է,
Ականջի ցավով գալիս են նաև միջին ականջի լսողական անցուղու մաշկային հատվածի ֆուրունկուլների պատճառով կամ հենց մաշկային հատվածի բորբոքումների պատճառով, որը որ միջին ականջում ոչ մի խնդիր չկա, թմկաթաղանթը նորմալ, բայց մաշկային հատվածի բորբոքում կա, հիմնականում լողավազաններից հետո են այդպես գալիս, դա էլ այո, շատ դոկտորի դեպ ականջացավերը կարող են հանգեցնել լսողության հետ կապված անդառնալի հետևանքների, եթե կրկին ժամանակին չդիմել բժշկին։ Ոչ, ասեմ ոչ, պրակտիկայում այդպիսի բան չի հանդիպել, որովհետև եթե կա միջին ականջի բորբոքում և մենք դա բուժում ենք վերջնական և թմկաթաղանթի պատրվածքը բավականին մեծ չէ, 15-20 օրվա ընթացքում բուժումից հետո թմկաթաղանթը հատկություն ունի շատ լավ վերականգնվելու և լսողությունը վերականգնում է իր նորմալ չափին, իսկ լսողության իջեցումը հիմնականում կապված է լսողական ներվի վնասման հետ, իսկ մենք լսողական ներվի վնասում կունենանք թարախային օտիտների արդյունքում, եթե ունենանք սուր լաբիրինտիտի պատկեր, միջին ականջի սուր թարախային բորբոքման բարդություն որպես, այդ դեպքում վնասվում է նաև լսողական ներվը և կունենանք, բայց մեզ մոտ կա այսպիսի վիճակ ևս, լոռ բժշկության մեջ նկատի ունեմ, եթե ունենք թարախային սուր կամ քրոնիկ թարախային օտիտի սրացում և ունենք լսողական ներվի վնասում, դա լինում է հիմնականում կարծես առաջին գրոհը և սուր է դիտարկվում և ճիշտ ախտորոշել է բուժման արդյունքում, նա վերականգնվում է, լսողությունը վերականգնվում է։ Ինչ առանձնահատկություններ ունեն, հա, հղի կանանց բուժում ինչ առանձնահատկություն ունեն։ Հղի կանանց իհարկե հաճախ գալիս են սինուսիտներով բարդացած, գալիս են տոնզիլիտների սրացումներով, անգինաներով, բնականաբար բուժումը մենք ընտրում ենք, անգամ եթե դեղորայքային բուժում, այնպիսիները, որոնք որ վնաս չեն հասցնի, հիմնականում բուսական ծակման դեղորայք ենք ընտրում, ավելի ֆիզիոլոգիական լուծույթներ ենք ընտրում, օրգանիզմի մոտիկ լուծույթներ, երբեմն լվացումներ ենք առաջարկում, եթե կա թարախային հայմորիտ վակումացուսի, հա, արտածացման մեխանիզմով, այսինքն տեղային պրոցեդուրաներ, տեղային միջամտություններ ենք առաջարկում և ժամանակավոր կարծես թե լուծում ենք տալիս, մինչև կծննդաբերի հղիկինը, որովհետև եթե կա թարախային հայմորիտ կամ ասենք թե թարախային անգինա, կան հակաբիոտիկներ, որոնք թույլատրվում են հղի կանանց, անգամ ակուշեր գինեկոլոգներն են նշանակում, մենք ընտրում ենք այդ դեղորայքը, և իհարկե 10-օրյա, 15-օրյա կուրսով մենք ստանում ենք դրական բավարար արդյունք։ Դոկտոր Իզմիլյան կենտրոնում ինչ առանձնահատկություններով են բուժում իրականացվում, հա, լոր հիվանդությունները, կամ որոշակի առանձնահատկություններ, բացառություններ վիրահատությունների առումով, հա, կես ժամանակակից սարքավորումների առումով, որոնք իրականացվում են բացառապես Իզմիլյան բժշկական կենտրոնում։ Այո, իհարկե, ես շատ սիրում եմ մեր հիվանդանոցը, ասեմ, որ ամենաառաջին օրերից, երբ որ պրակտալոգիայի գիտահետազոտական ինստիտուտը ձևափոխվեց, դարձավ բազմապրոֆիլ, աշխատել եմ այնտեղ և այդ օրվանից մինչև առ այսօր ես տեսնում եմ այդ բոլոր բարեփոխումները, իհարկե սրտի թրթիրով եմ ընդունում այդ ամեն ինչը, կոնկրետ մեր բաժանմունքը այսօր հագեցվածությունը ժամանակակից, որ համեմատում ենք միջազգային ստանդարտների հետ, մեր բաժանմունքը հագեցված է բոլոր էնդոսկոպիկ սարքավորումներով և քթի և հարակից խորոչների ֆունկցիոնալ վիրահատությունները ամբողջ ծավալով արվում են մեր բաժանմունքում, սկսած հայմորյան խորոչից մինչև հիմային խորոչ, այդպիսի խորոչ ևս կա մարդու ոսկրային գանգում, ամենախորը անատոմիորեն տարածված, պատկերացրեք աչքերի հետևում և բացի էնդոսկոպիկ ճանապարից ոչ մի ձևով հնարավոր չէ մոտենալ այդ խորոչին։ Մեր բաժանմունքը առաջն է և կասեի միակն է կոկորդի նորագոյացությունների հետ կապված, վիրահատությունների և ձայնի պրոտեզավորման հետ կապված, որովհետև ռեգիոնում անգամ միակն է մեր բաժանմունքը, որ կոկորդի ռեզեկցիաներից հետո տեղադրվում է ձայնի պրոտեզ և մարդիկ նորմալ կարողանում են, մի քիչ խրպոտ ձայնով իհարկե, բայց կարողանում են նորմալ խոսել։ Անցյալ տարվանից էնդոսկոպիկ վիրահատություններին մեր բաժանմունքում նոր ուղղություն կարծես թե ընտրեցինք, ականջի, միջին ականջի և թմկաթաղանթի էնդոսկոպիկ վերականգնողական վիրահատություններ,
պատերազմը իհարկե չարիք էր մեզ համար, բայց զինվորների մեջ շատ-շատ երեկային, որոնք որ այդ պայթյունից թմկաթաղանթի պատրվածքով դիմել էին մեզ, և այդ խնդիրը կարծես թե առաջնահերթ է, ակտուալ է, և մենք սկսեցինք նաև էնդոսկոպիկ թմկաթաղանթի վերականգնողական վիրահատություններ կատարել։ Այս տարվա նորամուծություններ դա մեր բաժանմունքում, մեր բաժանմունքը համատեղ է պլաստիկ և միկրովիրաբուժության բաժանմունքի հետ, էլի ասում են չկա չարիք առանց բարիք, բայց այս պատերազմի շատ-շատ զինվորներ մեր հիվանդանոցում էին բուժվում և վիրահատվում, միկրովիրաբուժական շատ մեծ ծավալի վիրահատություններ կատարվեցին, վերականգնողական, և մեր երիտասարդներին վերադարձրեցին կարծես թե իրենց վերջինները նորմալ վիճակով, տրավմատոլոգիա և օրթոպեդիայի բաժանմունքի բժիշկների հետ համատեղ էին արվում այդ վիրահատությունները։ Կոնսերվատիվ բուժումները, ստանդարտ, ինչպես բոլոր բաժանմունքներում, իհարկե մի լեվել բարձր, ես այդպես եմ գնահատում մեր բոլոր բժիշկներին։ Նորամուծություններից մենք իհարկե այդքան էլ նոր չէ, արդեն գրեթե 7 տարվա փորձ ունենք, ռադիոալիքային հաճախականության գեներատոր ունենք, ռադիոալիքային վիրաբուժությունը այսօր ամբողջ աշխարհի վիրաբուժության մեջ կարծես թե վերջին նորությունն է։ Իհարկե զուգահեռ համեմատականը միշտ անցկացվում է լազերային վիրաբուժության հետ, ասեմ, որ ավելի կոնսերվատիվ է նրա ազդեցությունը հյուսվածքների վրա, արդյունավետությունը բավականին 90%-ից ավել արդյունավետություն ունենք, կիրառվում է լոր խիրուրգիայում, կիրառվում է ընդհանուր վիրաբուժությունում, կիրառվում է գինեկոլոգիայում, և մեր բաժանմունքը հաճելի փաստ է ունի այդ նորությունը և կիրառում ենք։ Դոկտոր, ուզում եմ առադառնանք նաև COVID-ով վարակվելուց հետո, ինչ հետևանքներ է թողում COVID-ը լոր հիվանդությունների վրա։ Ուրեմն, թվում էր, թե առաջինը անգլիացի բժիշկները կարծես թե բացահայտեցին այդ մի գանգատը ևս հոտառության կորուստ կամ բացակայություն, որը խոսում էր անմիջապես կարծես թե COVID-ի վիրուսի մասին, որպես լոր բժիշկ եմ ուզում նշեմ, որ բոլոր գրիպի վիրուսները ունեն այդ հատկանիշը, լինի դա A տիպը, լինի դա B տիպը, H1N1-ը, և անգամ մրսածության դեպքում շատ հաճախ պացիենտները ունենում են այդ գանգատը հոտառության կամ իջեցում կամ բացակայություն կամ խանգարում, այսպես նրանք ամեն ինչից օրինակ բենզինի հոտ են առնում։ Դա պայմանավորված է նրանով, որ հոտառական զոնան հատվածը կթի խորոչի լորզաթաղանթի միջինքթային անցուղու հատվածն է, միջինքթային խեցին է պատասխան տալիս հոտառության համար և միջնապատի միջինքթային անցուղու հատվածը, և ամենաառաջինը դա մեխանիկական ճանապարհն է, երբ որ առաջանում է կթի խորոչի լորզաթաղանթի այտուց։ Բնականաբար օդը տուրբուլենտ հոսքով է անցնում կթի խորոչի միջով, ֆիզիկայի օրենք է սա, և այդուցի արդյունքում նա չի կարողանում օդը անցնել միջինքթային անցուղով, և բնականաբար հոտառության նվազում է դիտվում, հոտառության իջեցում, և մյուսը անմիջապես կամ վիրուսի տեսակներ, որոնցից մեկը հենց COVID-19-ը, որ սիրում են նյարդային ռեցեպտորը անմիջապես, վնասում են նյարդային ռեցեպտորները, իհարկե դա դարձելի պրոցեսը վերականգնվում է, երբ որ բոլոր սիմպտոմները անցնում են ընդհանուր կոմպլեքս բուժման արդյունքում, հոտառությունը նմանապես եղել են պացիենտներ, որ 1.5-2 ամիս հետո նոր վերականգնվել է, բայց դարձելի պրոցեսը վերականգնվում է։ Դոկտոր, հանրության շրջանում նաև կա այսպիսի տարածված տեսակետ, որ COVID-ի դեմ նաև այսպես կանխարգելիչ միջոց է նաև գոլջուրը, որ խմում են, որ կոկորդի միջոցով գոլջուրը խմելու արդյունքում այդ վիրուսները, հակամարմինները սպանվում են։ Ինչ վերաբերվում է գոլջուր խմելով վիրուսը կոկորդից կանցնի, ուրեմն բազմաթիվ հաղորդումներ և փորձագետների կողմից տվյալներ հրապարակվեցին, որ 35 աստիճանի դեպքում, կարծեմ ու ավելի բարձր, վիրուսը ոչնչանում է։ Բնականաբար, եթե 35 աստիճանի դեպքում վիրուսը ոչնչանում է, և եթե կա նախանշաններ, որ չի բացառվում, որ վարակվել են, բնականաբար ոչ թե գոլ, այլ թեյը, հա, կարող է իր բարձր ջերմության հաշվին ոչնչացնել վիրուսին, բայց այսպես ասեմ, ավելի շատ իմ կարծիքով, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որպես բժիշկ և որպես մարդ, որը
անցավ այդ ճանապարհը, հա, կախված է ավելի շատ մարդու դիմադրողականությունից։ Մարդու դիմադրողականությունը, եթե նորմալում է, անգամ եթե ինքը վիրուսով վարակվել է, սիմպտոմներ չի ունենա, եւ դա փորձը ցույց տվեց մեր ստատիստիկան, որ բավականին կային մարդիկ, որոնք որ ոչ մի գանգատ չեն ունեցել, բայց երբ որ ստուգել են հակամարմին, նրանց մոտ ձևավորված եւ բավականին բարձր հակամարմիններ են եղել։ Դա նշանակում է, որ կովիդի վիրուսը անցել է մարդու օրգանիզմ, չի կարողացել իրեն բացահայտել, որովհետև մարդու օրգանիզմը իր դիմադրողականությունը ավելի ուժեղ է գտնվել այդ պայքարում, եւ բնականաբար վիրուսը վնասազերծվել է, իսկ վնասազերծումը հենց այդ հակամարմնի շնորհիվ, հակամարմինն է առաջանում, հակածինին, նա կարծես թե կուլ է տալիս, հա, ոչնչացնում է վնասազերծումը եւ դուրս է գալիս մարդու օրգանիզմից արտաքին աշխարհ։ Դոկտոր, եւ վերջում, եթե ունեք խոսք ուղված է պացիենտներին, մեր հանրությանը, սիրով։ Ես շատ ցանկանում եմ իմ հայ ժողովրդին առաջինը խաղաղություն։ Ամենը առաջինը խաղաղություն, առողջություն, եւ այսպիսի բան կա, ավելի հեշտ է պահպանել առողջությունը, քան թե այն գնել բժիշկներից։ Դրա համար ես շատ կցանկանամ բոլորը հետևեն իրենց պրոֆիլակտիկ այդ տարեկան հետազոտություններին, եւ ինչ որ բան հայտնաբերելու դեպքում անմիջապես առանց հապաղել դիմեն բժշկի, որովհետեւ հատկապես հայ կանանց կուզեմ ուղղել հարցս եւ խորհուրդս, այսպես հետևեն իրենց առողջությանը, որովհետեւ կանանց մոտ բարձի թողի հիվանդությունները, գինեկոլոգները, մամուլոգները շատ հաճախ են հայտնաբերում։ Հա, երկինք, առողջ կյանք։ Շնորհակալ եմ շատ, դոկտոր։ Ես էլ եմ շնորհակալ։ Հետաքրքիր մասնագիտական զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր Իզմիլյան բժշկական կենտրոնի քիթ կոկորտական ճոպան Անահիտ Անտոնյան։